Schon talatin darin hore. Lutara porri comora. Come razzano. Weiß mich nach Argentinien. Ողջունում նախ հայրենակիցներիս։ Սերի հայրենակիցը սա մեր ամենակարևոր մարտից մեկն է, որ մենք իրավունք չունենք պարտվելու։ Մենք իրավունք չունենք խնայել ռեսուրսներ։ Մենք իրավունք չունենք ափսոսալու։ Մենք իրավունք չունենք մեզ պահելու ինչ-որ բան, ոչ ժամանակ, ոչ առողջություն, ոչ կյանք։ Ոչ միայն մեր, այլ նաև մեր հարազատներին, որովհետև սրանից է կախված մեր ազգի լինելությունը։ Եթե դուք պատրաստ եք վաղը մյուսօր պատերազմ վարել Երևանի մատուցներում, ուրեմն կարող եք չտեսնելու, չլսելու տալ այն, ինչ որ հիմա այստեղ ասվում է։ Սա մեր գոյության ամենակարևոր, մեր գոյամարտի, մեր հայկական պատերազմի ամենակարևոր և եզրափակիչ մասը պետք է լինի։ Հակառակ դեպքում մենք օգտվել ենք ամեն ինչ, որ մենք ունենք, ինչ որ մենք փոխանցել ենք, ինչ որ մենք օգտվել իրավունք չունենք։ Ես պատրաստվում եմ դեմ չի կրվում իրան Ադրբեջան, ես պատրաստվում եմ դեմ կրվում բոլոր այդ ուժերը, ում համար անընդունելի է ստացվում հայ տեսակի գործունեությունը։ Հետևաբար մենք պետք է ներդնենք նրա բոլոր ուժերը, ամեն ինչ, ինչ որ ունենք ռազմիդաշտում, ինչ որ մենք ունենք, ինչ որ կարող ենք տալ, պետք է տանք առավելագույնը, որովհետև առավելագույնը տալու դեպքում մենք կարող ենք միայն ձեռք բերել հաղթանակ։ Ցավում եմ բոլոր զոհվածների ընտանիքներին, մենք արդեն ուշք ունենք ընկերներով կես զոհվել են։ Կամավորական ջոկատերում կրվել են ամենանտրի տղաները, ամենանտրիալ տղաները, ամենակարգին, ամենաբարոյական, ամենազնիվ ազգի սերուց կես տեսել եմ կամավորների շարքին։ Բայց առանց դրա հնարավոր չի հաղթել։ Եթե կա ինչ-որ տարբերակ, որ առանց այդ զոհերի հնարավոր հաղթել, ինձ ասեք այդ տարբերակը։ Ես հասել տարբերակ պետք է գնամ, բայց չկա, անհնարին է։ Հետևաբար մենք պետք է անենք ամեն ինչ։ Տղաներ, Աստծու սատանայի արանքում դուք այսօր իմ համար կիսաստվածներ եք, որտեղ դուք եք այսօր որոշում հաջողությունը, հաղթանակը, դուք եք որոշում չար ու բարու սահմանումը, դուք եք որոշում ինչքան լավ բաներ պետք է ձեր վրա կատարվեն, ինչքան վատ բաներ։ Դրա համար իմ համար դուք կիսաստվածներ եք տղեկ։ Աստված ձեր տա առողջություն, ուժ, կորա, որպեսզի կարողանաք պատվով դուրս գալ այս իրավիճակից։ Ու եկեք փաստենք, որ մենք այստեղ ենք, զինվորն այստեղ է մի պարզ պատճառով, որովհետև մեր դիվանագետները պարտվել են, որովհետև մեր իշխանությունները պարտվել են, որովհետև մեր մտավորականները պարտվել են, մեր արվեստի գործիչները պարտվել են, մեր բոլոր մեր գիտնականները պարտվել են, բոլորը պարտվել են, իրանց ոլորտների մեջ պարտվել են։ Դրա համար այսօր հայ զինվորը իր արյունով կանգնած է վերջնակցին, լինելության վերջնակցին։ Այս է խնդիրը։ Եթե գիտնականները պարտված չեն լինել, մենք այսօր ժամերի ընթացքում, սա մեր դարն է, մենք կարող ենք ճշտամ ոչնչացնել ռոպեների ընթացքում, լավ գիտություն, լավ զենքեր ու կնոպիկ, մենք ամեն ինչ կարող ենք անել, բայց իրանք պարտվել են իրանց տեղում։ Լավ դիվանագետեր ունենայինք, նույնպես կհաղթենք, պարտվել են։ Լավ մշակութային գործիչներ ունենայինք, մենք չենք պարտվել և չենք հասնի այս կետին։ Եթե մեր մշակութային չներ այն, ինչ որ կա, կիսահայկական, կիսամերիկյան, կիսառուսական, ինչ-որ խառնորդ, որ աշխարհի համար զզվելի է ուղղակի, եթե ունենայինք այդ մշակութային մշակութի ներկայանենք որպես աշխարհի հնագույն ազգից մեկը, որը բա ունի աշխարհին տալու, հավատացնում եմ ձեզ չէ լինի այսպես։ Բայց հիմա ունենք այն, ինչ որ ունենք, և իրավիճակը շտկելու միակ տարբերակը դա ամենացորդ նվիրումն է։ Հակակառավարական, հակապետական ոչ մի միջոցառում թույլատրելի չի, ոչ մի, այնպես որ բոլորիդ ուշ, կորով, համբերություն, ամեն ինչ լավ անելու, Աստված ձեզ պահի։ Մի քանի կար դիտարկումներ ունենք այստեղ սահմանից, նպատակն է այս բանի տեսանյութի ենա, որ որոշակի հուշումներ անենք կառավարությանը, որի մասին միգուցե ինքը չգիտի։ Առաջ հերթին, քաղաքական բանակցություններում միշտ հիշեք, որ 90% համոց Ադրբեջանը ձախողել էր բոլոր պլանները, ունի մի 10% հաջողություն, հետևաբար մենք ունենք 10% չափով թերացումներ ու կորուստներ, խոսքը և տարածքային և ռազմականի մասին է։ Հիմնական մեր բացերից մեկի մասին ուզում եմ հստակ ասեմ, որ իմանաք, դժտամին գիտի, դուք էլ պետք է իմանաք այդ մասին։ Մոբերը կազմակերպվել են շատ վատ, մոբի գործունեությունը կազմակերպվել է շատ վատ,
այդ պատճառով տեսակ այդ կայստեղ որ մոբելը չեն կարողանում լավ կրվել, մոբելի մարտունակությունը ցածր է, մոբելի պատասխանատվությունը ցածր է, մոբելի աշխատունակությունը այդ ռազմական գիտելիքները կարողությունը ցածր են, դա բնական է։ Մարտիկ 20 տարի առաջ ծառայել են բանակում, նրանք չեն կարող 20 տարի ընթացքում այդ ամեն ինչ պահպանել այդ գիտելիքները, կարողությունները, ամբողջությունները։ 20 տարում մարտիկ դարձել են լավ վարսավիր, լավ նկարիչ, լավ շինարար, լավ տաքսիստ, բայց ոչ լավ ռազմիկ։ Այդ դրա համար որևէ քալ պետությունը չի արել, որևէ քալ պետությունը չի արել, դրա համար ունենք այդ բացը։ Կոչ եմ անում կառավարությանը, մոբերի նախքան էստեղ ուղարկել է, տանել 10-15 օրով վերապատրաստել, կցել խմբերին, կազմակերպել մարտունակությունը, սովորացնել նրանց վերադաստիարակել կարգապահության, կազմակերպվածության ու նոր միայն դրանից հետո բերել մարտադաշտ, որպեսզի նրանց օգտակար գործողության գործակիցը բարձր լինի։ Հակառակ դեպքում դրանք կարավորական զոհեր են, որոնք ոչ միայն չեն օգնելու բանակին, այլ նաև շարունակել են խանգարել այն 18 տարեկան երեխաներին, ովքեր ավելի լավ գիտեն իրենց գործը։ Բանակը դա կենթանի բջիջ է, 20 հոգանոց ջոկատում պետք է պարտադիր պետք է բոլոր իրենց ծանոթին են այդտեղ, շփվեն իրար հետ, հաց կիսեն իրար հետ, հետո նոր գնան կրվի դաշտում կանոն, մեկ մյուսի թիկունքը պահելու, հակառակ դեպքում ձախողվելու է, ոչ մեկ ոչ մեկի թիկունքը չի պահելու։ Խմբի մեջ պետք է մարդիկ իմանան, որ ցեկովը շուտ խոճապի մատնում, ով խոճապի չի մատնում, որպես այդ խոճապ մատնում, որ փորացի խոճապ տարածի մարդիկ ասել մեր ինքերն են, մենք իրեն արդեն գիտենք, որ խնդիր չառաջանա, սա մեկ։ Այս մասին լավ կիմանան մեր պատգամավորները, կառավարությունը, գործադիրը, օրենսդիրը, եթե պատգամավորս մեկ ու մեկի գային էս ռումբերի պայթյունի տակ, հասկանան թե ինչա առաջնագծում։ Այդ իսկ պատճառը ոչն է, որդորն է, տղան էր, կտրեք ձեր քամակները աթոռներից, հաղթանակը հեշտ չի տրվելու, բայց հաղթանակը նաև պետք է վաստակել խելքով, կազմակերպեք մարդկանց, կազմակերպեք նորմալ մոբը, առաջին բուժօգնությունը, հակաօդային պաշտպանությունը, կազմակերպեք հանրային հարվածային տեխնիկայի գործադրումը, ավելի ակտիվացրեք, ու մենք հաղթելու ենք, աստված բոլորին պահպանի։